Նա նաև դավանաբանական վեճերի հարցում բավական սկզբունքային է և այդ սկզբունքայնությունը դրսևորում է նաև Հայաստանում կաթոլիկության քարոզմանը դեմ աշխատելու միջոցով։ Մասնավորապես Ախալցխայում, Բայազետում, Ալաշկերտում կաթոլիկ միսիաները տարածված էին և փորձում էին նաև ներգրավել դրանում հայ հոգևորականների և կոնկրետ Բայազետի փաշայության 5 գյուղերում դրսևորվեց նույնիսկ հայ հոգևորականության շրջանում անհնազանդություն և ստացվում է, որ փորձում էին որոշակի կաշառքներով, գայթակղություններով հայ հոգևորականների, առանձին ծուխերի ղեկավարների ներքաշել իրենց կողմը և հանել կաթողիկոսի դեմ և նաև տանել կաթոլիկ միության։ Եվ այս անհնազանդությունների դեմ կաթողիկոսը բավական կոշտ էր պայքարում և նրանց ուղղակի հեռացնում էր պաշտոնեությունից, նոր նշանակումներ էր կատարում կամ թեմական տարածքների վերափոխումներ էր կատարում, վերակազմություններ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։